Գիրք Ովսեե, գլուխ 6-րդ։ Եկէք ու ետ դառնանք Տիրոջ մօտ, որ նա պատառեց, եւ նա էլ կը բժշկէ մեզ։ Նա զարկեց, նա էլ կը պատէ մեզ։ Նա մեզ կը կենդանացնէ երկու օրից յետոյ։ Երրորդ օրը նա մեզ կը կանգնեցնէ, եւ մենք կ'ապրենք նրա առջը։ Եւ կը ճանաչենք, եւ էլ կը հետեւենք ճանաչելու Տիրոջը։ Արշալոյսի պէս պատրաստ է նրա ելքը։ Եւ նա պիտի գայ մեզ համար անձրեւի պէս, վերջի անձրեւի պէս, որ ոռոգում է երկիրը։ Ի՞նչ անեմ քեզ, ո՛վ Եփրեմ, ի՞նչ անեմ քեզ, ո՛վ Յուդա, որ ձեր բարութիւնը առաւօտեան ամպին պէս է, եւ վաղահաս ցօղի նման է, որ անցնում է։ Նրա համար տաշեցի մարգարէներովը, նրանց սպանեցի իմ բերանի խօսքերովը, եւ քո դատաստանները դուրս կը գայ իբրեւ լոյս։ Որովհետեւ ողորմութիւն եմ ուզում եւ ոչ թէ զոհ, եւ Աստծոյ գիտութիւն, քան թէ ողջակէզներ։ Բայց նրանք Ադամի պէս ուխտը զանց են անում, այնտեղ ինձ անհաւատարմութիւն արին։ Գաղաադը անօրէնութիւն անողների քաղաք է, շաղախուած է արիւնով։ Աւազակները մարդի ետեւից դարան մտնելու պէս քահանաների խումբը Սիւքէմի ճանապարհումը մարդիկ են սպանում եւ եղեռնագործութիւն անում։ Իսրայէլի տանը սոսկալի բաներ տեսայ։ Այնտեղ է Եփրեմի պոռնկութիւնը։ Իսրայէլը պղծուեցաւ։ Քեզ համար էլ, ո՛վ Յուդա, մի հունձք կայ, երբ որ ես ետ կը դարձնեմ իմ ժողովրդի գերութիւնը։